Գիտեք, երբ որ պատերազմը սկսում էր, մեր ղեկավարը Ռոբերտ Քոչարյանն էր, ես իրեն մոտեցա և մի բան ասացի, ասի, պարոն Քոչարյան, կա Վիետնամի սինդրոմ, կա Աֆղանիստանի սինդրոմ, մենք այսօրվանից պիտի մտածենք, երբ որ պատերազմը ավարտվի, սոցիալական խնդիրն է լուծեն, Ղարաբաղյան սինդրոմ չունենանք, ասաց շատ լավ միտք է, և հազար ժողով ստեղծեց, Ռուսեն մտածել, պլանավորել, աշխատատեղերը պետ ստեղծել, ինչ ապեցել, և ինք համիջապես մտավ այդ գործի մեջ, և մեզ հաջողվեց խուսափել Ղարաբաղյան սինդրոմից, այո, 100%-ով բոլոր հարցերը չլուծեցինք, ամեն ինչ չէ, որ միգուցե արդար կերպով լուծվեց, ես միշտ պատերազմի ժամանակ ասում էի, գիտեք ինչ կա, նրանք այն մարդկանց մի մասը, որ թիգունքում է, պատերազմից հետո կարող է հայտնվել ավելի լավ վիճակում, քան կրված տղաները, դա պատմությունն է միշտ դա ապացուցում, ու մասամբ այդպես եղավ իհարկե։ Քաղաքական շահերի նպատակներով շատ հաճախ են ազատամարտը փորձում նսեմացնել ինչ-որ այլ դեպքերի, այլ իրադարձությունների, հիմա հաճախ են օրինակ Արցախը պրոբլեմ համարում, ավելի նման տեսակետներ ենք հնչում կամ լսում ենք տեսակետներ, որ ամուրսարն ավելի կարևոր է կամ չգիտեմ հեղափոխությունը ավելի կարևոր է քան ազատամարտը, դրա համար շատ ավելի հետաքրքիր իմ Արցախը բերը թե բեր չէ։ Առանց Արցախ շունիքի Հայաստան չկա։ Մենք գիտենք հավակնություններ Ադրբեջանի, դա և Արցախն է, և Սյունիքն է, և ընդհանրապես ամբողջ Հայաստանն է, նույն հավակնությունն ունի նաև Թուրքիան, հիշենք մեր հերոս Նժդեհի խոսքը, արթուն և զգոն եղեք, որովհետև մեր թշնամին ամեն օր երախը բացած սպասում է առիթի, որ մեզ ոշոտի, չմոռանանք ամեն վարկյան, այդ սուրը մեր գլխի վրա կախված է, և ես կարծում եմ Արցախը Հայաստանի առաջնագիծը, հիշում եք Վազգեն Սպարապետի խոսքը, ժողովուրդ ջան, Երևանի խրամատները Արցախով են անցնում, շատ իմաստուն խոսք ասաց լուսահոգի Վազգեն Սարգսյանը, Երևանի խրամատը Արցախով է անցնում, ցեղասպանությունը ճանաչեցնել տալ աշխարհով մեկ, ապահովենք Արցախի և Հայաստանի անվտանգությունը, ճանաչեցնել տանք Արցախը, զորացնենք մեր բանակը, և զորացնենք մեր տնտեսությունը։ Այդ հինգ հարցերը շատ կարևոր են մեզ համար, բայց դրա բոլորի առանցքում կա մեկ բան, հայացքը պիտի միաբան լինի, սիրով և ազգասեր և հայրենասեր ազգ պիտի ունենանք, սա է մեր հաջողությունների երաշխիքը և գրավականը, այդ դրա մասին պիտի մտածենք և այդ ուղղությամբ պիտի աշխատենք, այդ տարբեր մարդիկ կան, տարբեր ճաշակ ունեն, տարբեր կարծիք ունեն, ամեն մեկը ինչ-որ մի բանի վրա է շեշտադրումը դնում, բոլոր հարցերն է կարևոր, և ամուսարն է կարևոր, մշակույթային խնդիրներն է կարևոր, գիտությունն էլ, սպորտն էլ, կրթությունն էլ, բժշկա գիտությունն էլ, ամեն ինչ դեռ կարևոր է, բայց կան, գիտեք, առաջնահերթ խնդիրներ, որ ճակատագրական հարցեր են, մենք պետք է հասկանանք այդ առաջնահերթ պրիորիտետ խնդիրները որն են, նրանք են, որ ես թվարկեցի, ըստ ինձ իհարկե։